գազան եղան։ Էդ ինչ։ Ի, բուժես դու։ Էս կարար լիներ իմ ռեակցիան, եթե ես իմանայի, որ իմ ամենամտերիմ ընկերուհին երեխայի է սպասում, բայց Հա ինչ, դուք էլ տես ռեակցիա չէիք տա, որ տենայիք էս փակ տաքացնող լողավազանը բոմբ առանձնատունը։ Ասեք ինչ լավ բան արեցի, ձեզ պահեցի, որ այս վիդեոն մինչև վերջ նայեք, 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 տեսեք ինչ թույն տեղ եմ ձեզ ցույց տալիս։ Այսպես 20 հոգի ամենամտերիմ մարդկանցով հավաքվելու եք էս տաղավարում, մի հատ ընտիր քեֆ անեք։ Հենց այստեղ էլ կասեք տենց լավ լուրերը։ Ահա, հետո էլ ինձ կբողոքեք, կասեք աղջիկ ջան, հերիք ա ղժղժաս։ Նայեք ինչ լավ բաներ եմ ձեզ ցույց տալիս այս ղժղժալուց հաշվին։ Ունենք, որ դուք էլ ինպես հայ ազգի համար լավ լուրեր ասեք, այսպես կրած կբերեմ էս ցախը ձեր համար։ Աղջի, ես զրզմփան դղյակա։ Խի ձեզ մենակ լողավազանով խաբել կլինի։ Քիչ ջան, թե բա մի զարմացի, մի զարմացի, ոնց չզարմանամ։ Ասում եք էլ, ես դիվանի 4 հոգի հանգիստ կքնի։ Հայի խասյաթ ա, ժողովուրդ ջան, ես սաղին բոլոր հնարավոր տեղերում ուզում եմ տեղավորեմ։ Մտածում ենք էլի շատ լնի, քիչ չլնի։ Ճիշտ ա, մոտիկ ա, բայց ես տեղ պիտի սաղից քնցնեմ։ 5 հատ ննջասենյակ ունենք, մինչև 14 հոգի հանգիստ կքնի։ Շատ պիտի սպասեմ, որ զանգես ամրագրես։